Քաղաքում ընթացող մոտավորապես 250-ից ավել շենքերի շինարարությունը դա արդեն լրջագույն ծանրաբեռնվածություն էր առաջացնում փոշու հետ կապված։ Լրջագույն խնդիրներ են առաջացել նաև Երևանը օղակող այդ բետոնե հանգույցների աշխատանքը, Երևանի տարածքում գտնվող բազալտի, այսպես ասած, խճի արտադրության այս գործարանները, չեմ խոսում նույնիսկ այդ Չայնի, այսպես ասած, տարածքում գտնվող այդ շեբենի, ավազի հանքերի մասին։ Այս ամբողջը հարկավոր է, գիտեք ինչ անել։ Հարկավոր է իրական բնապահպանական միջոցառումների մեջ վերցնել։ Մենք իհարկե դեմ ենք փակելու ցանկացած տնտեսություն, իհարկե ունի բնության հետ կապված խնդիրներ վարելու ընթացքում եւ պետք չէ տնտեսությունները փակել, բայց պետք է տնտեսությունները համալրել բնապահպանական մաքրող սարքերով, ենթադրենք տարատեսակ լուծումներ կան այս թեմայի շուրջը։